ասում եմ, եթե այդ մի Փաշինյանին դի մեքա, եղել է նման հարցը, որ Փաշինյանին մենք ոչ մի անգամ չենք դիմել, ցենց եկել են միշտ լրագրողներն են եկել, ասել են քաղաքապետանին են ասել, ասել են մեր ուժերից վերա քաղաքապետանի աշխատողներն են եկել, ասել են նորից նույն ձևը բողոքել են, ասել մեր ուժերից վերա բա ո՞ւմ է բողոքել, տանելուց տանում է քաղաքապետը Փաշինյանը, բա բողոքել ո՞ւմ է բողոքել, ո՞ւմ է բողոքել, հրամանով է չէ՞ տանում, իրա հրամանն են կատարում քաղաքապետի ու վարչապետի հրամանն են կատարում, դե եթե ի կատարող դրանք են ուրեմն մեզ տեղ տեղավորեն, մեր շուկայում մեզ տեղ տրամադրեն, դրան տակ ամեքից կես մետր տեղ տակ կանգնենք, գումարներ վճարենք, մենք չենք հրաժարվում, մենք չենք եկել փողոցը, որ անվճար կանգնենք, ուշտեր ես չգիտեմ դրա համար։ Այդ ձեր ընկերներից մի քանիսը նշեցին, որ այս պահին ավելի կարևոր հարցեր կան, մասնավորապես սահմանի հետ կապված։ Սահմանի հետ է կարևոր հարց կա։ Այս հարցերը, հա։ Սահմանի հետ կարևոր հարց կա։ Ես ամբողջ օրը հետևում եմ ու լավ եմ նայում եմ, անգրագետ չեմ։ Այդ սահմանի հարցը հիմի թողել են, իմ ասածնել այդ։ Եկել են, ընկել են ասվածի կայողների հետևից։ Գորիս են հասել, գորիս։ Ալիևը ցենց կանած դիշերը, ես նայել եմ։ Facebook-ով եմ նայել, ասում են, որ այսքան կիլոմետր տալիս եմ, այսքան տալիս եմ, դոտեղավորվեն դրա մեջ, նոր Լաչինի ճանապարհը կբացեմ, թող այդ հատերը հարցը, տղային, այդքան, Ալիևի հարցը լուծեն, երկիրը փրկեն, ոչ թե եկել են չորսը կնգա հետևից են խրգել, խուժանները ապրանք են տանում, գողերը ապրանք են տանում, գող են իրանք, լրիվ կձայնագրեք ու կասեք։